հետ պարոն Սարգսյան հիմա ինչ դրվագով են բերել Ծառուկյանին այստեղ։ Մեզ կոնկրետ չեն ասել ինչ դրվագով, ընդհանրապես տեղեկացել են, որ լրացուցիչ հարցաքննություն պետք է տեղի ունենա։ Մենք եկել ենք լրացուցիչ հարցաքննության, մաթա ընթացքում ինչ գործողություններ կատարվեն, դա տեղում կերևա, այս բանը կոնկրետ մեզ տեղեկացվել է դրա մասին։ Խոշոշապով հարկերից խուսափելու դրա ենթադրվում որ մասին է խոսքը։ Մեղադրանքն է, որը որ կա, այսինքն այդ գործն է այստեղ քննվում, խոսքը խարդախություն, փողերի լվացում եւ այլն դրա մասին է։ Հարկերի հետ կապված մեղադրանքը ապօրինի լինելու հիմքով դադարեցել է դատախազը։ Կալանքի դեմ վերաքննիչ բողոքից ինչ տեղեկություն կա, ինչ ընթացքում է։ Այս պայդրությամբ որևէ նորություն չկա, բողոքը ներկայացված է, երևակայի 1-2 օրվա ընթացքում արդեն կտեղեկանանք, թե ում է մակագրվել, գործը քննվելու է բանավոր թե գրավոր ընթացակարգով եւ եթե գրավոր ընթացակարգով, ապա երբ է որոշման հրապարակման օրը։ Հարգելի փաստաբաններ, օրերս Ծառուկյանի մեղադրանքը հերքող փաստաթղթեր էին հանրայնացվել, դրանք որևէ կերպ ընդգրկվել են ապացույցների մեջ կամ հետազոտվել են տեղյակ եք ինչա կատարվել դրանց շուրջ։ Դե մեզ իրենք այս բանը չեն ասում, թե ընդգրկել են թե չէ, մենք բազմաթիվ փաստաթղթեր իրենց ներկայացրել ենք, լրացուցիչ փաստաթղթեր եւս պատրաստում ենք ներկայացնել, բայց եթե իրենք օբյեկտիվ քննություն են ուզում իրականացնեն, հենց անմիջապես պետք է դրանք բոլորը իրենք ներբեռնեին իրենց մոտ, զննեին եւ դրանք դիտարկեին որպես ապացույցներ։ Մենք տեսնում ենք, որ դժվար թե այդքան ակտիվ աշխատեն այդ ուղղությամբ, որովհետեւ նույնիսկ մեր ներկայացված փաստաթղթերին իրենք փորձում են չտեսնելու տան եւ այն ակնհայտ փաստերը, որտեղ երևում է, որ Գագիկ Ծառուկյանը եւ հայկական կողմն են դժոխ հանդիսանում, այսինքն գումար ներդրողներ իրենք այդ ամենը հերքում են եւ միայն նրանց բանավոր ասածը, որ մենք ենք գումարով ապրանք առել ուղարկել ու դա հափշտակվել է, բայց հափշտակության փաստներ չի հնարում, դա իրենց համար վերջին աշճանի ճշմարտությունն է դիտարկվում, իսկ կոնկրետ ապացուցողական փաստերով հենց այս պարտավորագրերը, երաշխավորագրերը եւ այլն, այս նաեւ ցուցմունքները, այսպես մատերի արանքով են նայում, որովհետեւ այս բանը իրենց դա հետաքրքիր չի։ Եվ պարոն Սարգսյան, իրանցի գործարարների հետ առերեսումի վերջո տեղի ունեցավ եւ նախատեսում է թե ոչ։ Մենք միջնորդել ենք նման առերեսումներ, որպեսզի կատարվի, բայց դեռևս որևէ առերեսում չի կատարվել։ Այդ որևէ անհաջող գործարք էր, որը այսպես իշխանությունը փորձեց մեղադրանքի հիմք տալ։ Ոչ թե անհաջող գործարք էր, այլ հայ-իրանական հարաբերությունների զարգացման համար մեծ քայլ էր, որի հետ կապված բոլոր ներդրումները կատարվել են պարոն Ծառուկյանի կողմից։ Ես մի քիչ դժվարանում եմ իրանցի գործարարներ արդեն իսկ անվանել այդ անձանց, որովհետև ըստ էության հիմա արդեն իրականությունը բացահայտվել է եւ լրիվ այլ է ու մարդիկ այս պահին պարտքեն պարոն Ծառուկյանին 14.5 միլիոն դրամ, բայց իրենց դոլար ներողություն, բայց ներկայացնում են լրիվ այլ իրականություն, որը բնականաբար, եթե ոչ այսօր, ապա քննության ընթացքում պարտադիր պետք է հերքվի ու այս մեր կողմից ներկայացված փաստաթղթերը պարտադիր պետք է քննության առարկա դառնան, ինչքան էլ որ այս պահին միակողմանի քննություն է։ Իսկ իրանցին հաստատվում է պարտքի այդքան մեծ գումար տոնության։ Իրանցին հաստատի թե չհաստատի, մենք ներկայացրել ենք փաստաթղթեր, որում հստակ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիները, եկեք ես գործարարներ չանվանեմ, հստակ ստորագրել են պարտավորագիր, որով հիմնավորում է, որ իրենք 14.5 միլիոն դոլար պարտք են եղել պարոն Ծառուկյանի եւ պարտավորված են եղել վերադարձնելու այդ պարտքը 2 տարվա ընթացքում։ Իսկ այդ 2 տարվա ընթացքը ավարտվում էր հենց այս պահին, հետեւաբար մենք համոզմունք ունենք, որ նման գործելակերպը նրանց ուղղված է, որպեսզի այդ պարտավորությունները չկատարվեն։ Պարոն Խաչատրյան, ներողություն, կանոնավորման միջնորդությունը քննելիս, երբ որ այս փաստերը ներկայացրել եք ու ասել եք, որ կալանքի ենթակա չէ, հիմնավոր չէ եւ այլն, դրա զուգահեռ ներկայացրել եք դատարանին, որ սա քաղաքական հետապնդում է, Փաշինյանի հայտարարությունը դատարանին ներկայացրել եք, քննիչի արձագանքել է, չգիտեմ, դատախազը ինչ-որ ձևով, բայց քաղաքական ենթատեքստը ներկայացրել եք դատարանին։ Ոչ միայն ներկայացրել ենք, այլ նաեւ ուղիղ դատավորին հարց ենք տվել, արդյոք ինքը ի վիճակի է որպես դատավոր այս քաղաքական ճնշումների պայմաններում այս հարցին անդրադառնա, հատկապես որ Գագիկ Ծառուկյանը արդարացվեց ընտրակաշառքի վերաբերյալ գործով, որից հետո Հայաստան
բնակության վարչապետը հայտարարեց, որ դա կաշառքի դիմաց է տեղի ունեցել, հետևաբար մենք տեսնում ենք, որ այստեղ դատարանների նկատմամբ հստակ ճնշում կա եւ նույնիսկ դատավորին ասում ենք դու ի վիճակի ես հարցին անդրադառնալու, ինքը նշեց, որ մենք ներկայացնենք մեր հիմնավորումները, ինքը դրա կանդրադառնա, բայց մենք տեսանք, որ որոշման մեջ ընդհանրապես դրան որևէ անդրադարձ չկա, որոնք ոչ միայն դրան մեր կողմից ժամերով ներկայացված փաստարկներից գոնե մեկին չի անդրադարձել, գոնե հերքեր, գոնե գրել, որ մենք ճիշտ չենք ասում, այսինքն անհնար էր դրանք հերքեր, որովհետև բոլոր ապացույցներով էին ի տարբերություն քննչակամարների ներկայացուցի, որը որ ենթադրություններ էր, ընդհանրապես Իրանի քաղաքացիների ինչ որ հայտարարություններ։ Կներեք մի բան էլ ասեմ նախորդ հարցի հետ կապված, ուզում եմ որ դա շատ հստակ լինի բոլորիդ համար, էլի։ Ուրեմն տեսեք, Գագիկ Ծառուկյանը ամեն ինչ արել է, որպեսզի հայ-իրանական հարաբերությունները միաշճան ավելի բարձր կանգնեն եւ նաեւ տնտեսական լուրջ զարգացում տեղի ունենա։ Այսինքն երբ որ այս քաղաքացիները եկել են, իրենք ներկայացրել են, որ իրենք Իրանի պետության կողմից ունեն լիցենզիա պետական կոնկրետ ապրանքներ Հայաստանում ներմուծելու, դա նավթամթերքների հետ կապված եւ այլն։ Այսինքն, քանի որ այնտեղ այդ լիցենզիաների պրակտիկան շատ լուրջ է, այսինքն իրենք կարող էին դա այստեղ գալ եւ ներկայացնել։ Եվ որպեսզի Գագիկ Ծառուկյանին համոզեին, նաև ներկայացրել են, որ իրենք պետության ներկայացուցիչներն են, այնտեղից դուք եթե հիշում եք, ռեպորտաժներով հայ-իրանական առևտրի պալատը երբ որ բացվում էր, Իրանի Իսլամական Հանրապետության էկոնոմիկայի նախարարը եկավ այստեղ, մեր հանրապետության էկոնոմիկայի նախարարը հետ միասին բացումը կատարեցին, դեսպանը Իրանի մասնակցեց, նաև Գագիկ Ծառուկյանին նախագահի մակարդակով Իրանի Իսլամական Հանրապետության հրավերք էր ուղարկվել եւ նա գնացել էր այնտեղ, բայց քանի որ նախորդ նախագահան, որը վթարի ենթարկվելու պատճառով մահացավ, այդ նախագահի կողմից էր գնացել է բազմաթիվ նախարարների հետ հանդիպումներ է տեղի ունեցել, ամենաբարձր մակարդակի հանդիպում են կազմակերպել եւ այս ամեն ինչը միտված է եղել, որպեսզի հայ-իրանական հարաբերությունները զարգանան։ Ու դրանից հետո ասել, որ գիտեք ինչ կա, Ծառուկյանը նպատակ չուներ այստեղ բիզնես անելու, միակ նպատակը էս խեղճ քաղաքացիները գային այստեղ նրանցից հափշտակություն կատարել։ Այսինքն Ծառուկյանը էլի, որ նույնիսկ ով բոլոր բնակավարներում բարեգործություններ է կատարում, սպորտում, մշակույթում, չգիտեմ, բժշկական հարցերում եւ այլն, այս բոլորը դրա մասին գիտեք, այսինքն այդ ամեն ինչը ներդրումներ անելով հանդերձ, այսօր պետք է սպասել, որ Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչներին, որ այդպես ներկայանում, այսինքն այստեղ խափեր, հա։ Այստեղ նայեք դուք կարևոր հանգամանք կա միակ, որ այդքան ներդրում կատարելուց հետո պարոն Ծառուկյանը որևէ ներկայացուցիչ չի ունեցել հայ-իրանական առևտրի կենտրոնում, այսինքն ամբողջ կառավարումը թողել է նրանց վրա։ Մեկ ճիշտ գրտում էլի, թեև դուք պարտավոր չեք իմանալ ամեն դեպքում Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիները ազգությամբ իրանցիներ են, թե սա հնարավոր է նաև սադրանք լինի հայ-իրանական հարաբերություններում։ Չէ, կարծեմ թե իրանցի են, այստենց խորությամբ չգիտենք, բայց ինչքանով որ տեղեկատվություն ունենք իրանցի են, մենք չենք կարծում որ այստեղ սադրանք, ընդհակառակը Իրանի Իսլամական Հանրապետությունը այս պահին եւս միջոցներ է ձեռնարկում, որպեսզի այս բարձր մակարդակի հարաբերությունները պահպանվեն, նույնիսկ լիցենզիան զրկել են այդ ներկայացուցիչներից եւ այլ ընկերության են տվել, որպեսզի նրանց հետ միասին շարունակվի, այսինքն իրենք էլ իրենց քննության արդյունքում պարզել են, որ իրենց քաղաքացիների կողմից կան չարաշահումներ, դրա մասին նույնիսկ պաշտոնական գրություններ կան եւ դրա հիման վրա իրենք փորձում են շարունակել եւ դրա մասին եթե չեմ սխալվում դեսպանը նաեւ իր հարցազրույցում իհարկե շատ դիվանագիտորեն անդրադարձավ, բայց նաեւ ընդգծեց Գագիկ Ծառուկյանի բարձր դերը այդ երկկողմ հարաբերությունների զարգացման մեջ եւ եթե այստեղ պետությունը Ծառուկյանի նկատմամբ չունենար նման վերաբերմունք պետական իշխանություն, ապա նրանք պետք է միայն նպաստեին, որպես այս հարաբերությունները խորը զարգացում ապրեին եւ այն Ծառուկյանի նախաձեռնությունը պետության համար մեծ օգուտներ կբերեր այդ թվում տնտեսական առումով։ Սպոնսորություն կարտեք մի մեքենայի մոտ եմ ճիշտ գտենք, եթե